Մասիս քաղաքից մարմնի խոր այրվածքներով Երևան տեղափոխված 12-ամյա Նորայի վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Ապրելու շանսերը բժիշկները գնահատում են շատ ցածր։ Իմ աչքի առաջ սկսվեց զարգանալ շնչահեղձությունը, սուր շնչական անբավարարությունը, որոշում եմ տունվեց քնածնել, անցնել արհեստական շնչառության, կատարեցինք։ Նորան այրվածքային շոկի մեջ է եղել ավելի քան 1 օր, սա ըստ մասնագետների նշանակում է նրա օրգանները անդառնալի փոփոխություններ են կրել։ Բուժհաստատության փոխտնօրենը հերքեց տեղեկությունը, թե երեխային ոչ ոք չի այցելում, ասաց՝ աղքատ, բայց համերաշխ ընտանիքի երեխա է։ Այս նստանից մայրը, հայրը, ավագ եղբայրները չեն բացակայել, ժամանակ առ ժամանակ նույնիսկ մոտեցը խնդրում են, ասում են՝ բժիշկ ջան, ինչ որ պետքա, գնացել ենք գումար ենք ճարել, ասեք այս երեխայի համար բերենք մեր երեխայան։ Հա, տեսնում եմ երեխան, շատ փիս վիճակում է, բժիշկները տանջում են, չարչարվում են։ Աղջնակն այրվածքներ է ստացել շափաթորը ռաֆ մեքենայի մեջ, դա իրենց ընտանիքի նաև կացարանն էր, երեխաների մի մասը ռաֆի մեջ էր քնում, մյուսները հարևանների տանը։ Նորան որտեղ է։ Ավտոյի մեջ։ Քանի օր։ Աղջնակը հարևանի փոքրիկի հետ վիճել որոշել է իրենց տուն, ռաֆի մեջ մտնել։ Ինչի է ժամանակ ջղայն ասած գնաց ավտո, բաժարը գալ ավտոն։ Մայրն էլ չի հասկանում, ինչպես է մեքենայի մեջ հրդեհ բռնկվել։ Ավտոյի մեջ մում վառեց, ինչ արավ, ինչ արավ երեխատ միանգամից, 15 րոպե, երեխա չկա։ Աշխատում ենք, ապրում ենք, մենք մեր գլխով ապրում ենք, ես ոչ մեկից 10 դրամ չեմ ուզել, չեմ մնացել, դա ապրում ենք, չգիտեմ, ես վիճակում, ինչի հետ պիտից են լինեմ։ Մեջլումյանները 5 երեխաների հետ տնից զրկվել են մարտի 14-ին, հարկադիր կատարման ծառայողները նրանց տնից դուրս են արել մոտ 500 000 դրամ պարտավորության դիմաց։ Արարատի մարզպետն այս ամենի մասին տեղեկացել է ողբերգական հրդեհից հետո։ Մի խանութում նրանք պարտքեր են ունեցել 5-ից 600 000 դրամի չափով, որը Հայաստանի Հանրապետությունում էլ չէ, կարծեմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում է եղել այդ իրենց պարտավորությունը։ Ասում է, այս պահին էլ պատրաստ են փոխհատուցում տալ ետ գնել տունը, բայց գնորդը չի ցանկանում։ Իդեպ տունը կորցնելուց առաջ մայրը ճարթուխուրթ է արել, ինչ հնարավոր է։ Ինադու է, քանդե որ մեր ջանիկը չապրես է, այդ ճանկանա ինադու արե։ Ռաֆն էլ հենց իրենց արդեն նախկին տան կողքին են կայանել ու հերթով քնել այդտեղ։ Մասիսի քաղաքապետը վստահեցնում է, ընտանիքը հենց դիմել է իրենց, ժամանակավոր կացարան են հատկացրել։ Ահա այս տունն է, ինչու չեն տեղափոխվել։ Երբ որ քաղաքացին զբաղվում է ինքնագործունեությամբ, երբ որ տունը տալիս, որ պիտի ապրի, բայց ինքը ամեն դեպքում գնում է մտնում է մեքենայի մեջ, ես չեմ կարող ասել։ Ամեն դեպքում ինչ խնդրով քաղաքացին մեզ դիմել է, համայնքապետարան դիմել է, մենք իրենց օգնել ենք։ Մեջլումյանները բացատրում են, իրերի մի մասը տեղափոխել են, բայց մահճակալները չէին կարողացել։ Վեշերը տարել ենք, որ էքսյորը մնանք, չասրինք։ Մասիսի քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում հրդեհից առաջ էլ, այդ ռաֆից գողություն էր կատարվել։ Քննիչները պետք է համադրեն փաստերը, արդյոք այս երկու դեպքերը միմյանց հետ կապ ունեն, ինչից է ի վերջո ծագել այդ հրդեհը։ Հրդեհատեխնիկական փորձականություն են նշանակվել պարզելու համար հրդեհի պատճառը։ Մեջլումյանների տան բոլոր երեխաները, բացի 10-ամյա տղայից, սովորում ու աշխատում են։ Տունը կորցնելուց հետո նրանցից ոչ ոք դասի չի գնացել։ Սոցիալական աջակցության տարածքային կենտրոնից, մարզպետարանի երեխաների իրավունքներով զբաղվող բաժնից, դպրոցից նրանցով չեն հետաքրքրվել մինչև հրդեհը։ Շատ լավ երեխեք ունեն, ծմորով, խելուկ։ Հիվանդանոցի միջանցքում մայրը հուսադրող լուրի է սպասում, ոչինչ չի ուզում, միայն երեխան ոտքի կանգնի։